Առաջին անգամ մագիստրոսական ծրագրով անոթաչու թռչող սարքերի ինքնակառավարվող մեքենաների ռոբոտների նախագծման, մշակման, արտադրման մասնակիցներ կկրթեն։ Հայ-ռուսական համալսարանում նոր ուսումնական տարվանից կսկսեն ինտելեկտուալ համակարգերի և ռոբոտատեխնիկայի անլար հաղորդակցության և սենսորների մասնակիցներ պատրաստել։ 2022 թվականից էլ կկրթեն ավիաթիեզերական ճարտարագետների։ Մագիստրոսական ծրագիրը լուծելու է իր առջև դրված խնդիրը և երեքը միասին անմիջապես կկարողանան ավարտուն խնդիր լուծել սկզբից նախագծումից մինչև արտադրություն։ Այս մասնագիտություններով 25 ուսանողի անվճար սովորելու հնարավորություն կընձեռվի, որ սովորելու ընթացքում աշխատելու մասին չմտածեն, միջազգային գործընկերների օգնությամբ լավագույն ուսանողներին մինչև 200 000 դրամ կրթաթոշակ կտան։ Ընդունելության մրցույթին կարող են մասնակցել բնագիտական հոսքի բակալավրները, դասերը երկլեզու կլինեն անգլերեն և ռուսերեն, դիմումների ընդունման վերջնաժամկետն էլ հունիսի 14-ն է։ Ընդունվելուց պետք է հանձնեն ընդունելության քննություն օտար լեզու և մաթեմատիկա, ֆիզիկա, առաջի ուղղվածության հետ կապված, ինտելեկտուալ համակարգերի հետ կապված մեծ շեշտադրումը լինելու է մաթեմատիկան, իսկ երկրորդ ուղղվածության հետ կապված, հա, կապի ոլորտի հետ կապված, այնտեղ ֆիզիկայի վրա է հիմնական շեշտադրումը։ Մագիստրոսական ծրագիրը համալսարանի մասնագետները մշակել են հայկական և միջազգային մի շարք առաջատար բուհերի ու կազմակերպությունների հետ։ Դասավանդելու են ոլորտի առաջատար մասնագետները ոչ միայն Հայաստանից։ Ծրագրի հեղինակները վստահ են, նոր որակի կրթությամբ նոր թափ կհաղորդեն Հայաստանում տեխնոլոգիական արդյունաբերության զարգացմանն ու կլրացնեն IT ոլորտում մասնագետների բացը։ Նման մասնագետների առկայությունը Հայաստանում թույլ կտա թռիչքաձև զարգացնել այս ուղղությունը և այս ոլորտը, ինչպես նաև հնարավորություն կտա, օրինակ, եթե դրսից մեծ կազմակերպություններ կան, որոնք զբաղվում են նմանատիպ մշակումներով, ունենան մարդկային ռեսուրսի բազա Հայաստանում և այստեղ նոր ներդրումներ կարողանան անել և նոր լաբորատորիաներ բացել։ Լուծվելու է նաև գործնական պարապմունքների հարցը, ուսանողները պրակտիկան կանցնեն ոլորտում գործող կազմակերպություններում, կմասնակցեն ԱԹՍ-ների և այլ ինտելեկտուալ համակարգերի նախագծման և մշակման աշխատանքներին։ Աշխատանքով ապահովելու խնդիր չի առաջանա, որտեվ առաջ սեմեստրից հետո այդ մարդկանց սկսելու են գողանալ իրարից, այսպես ասած, էլի։ Դրա համար ունենք համագործակցության ֆորմատ, որտեղ կազմակերպությունը իր աշխատակցին է ուղարկում սովորելու կամ ապահովում է կրթաթոշակ պայմանով, որ հետո այդ ուսանողը որոշ ժամանակ իր մոտ աշխատելու է։ Հաջողելու դեպքում մտադիր են ծրագիրը ներդնել նաև բակալավրիատում։ Քրիստինե Ոսկանյան, Էդգար Դավթյան, Լուրեր